Հայաստանի Հանրապետության եւ վերակառուցման եւ զարգացման միջազգային բանկի միջև պետականության եւ խաղաղարարության հիմնադրամի միջոցներից Հայաստանի աջակցությունը հակամարտության ազդակին ընտանիքներին դնամաշնորի նամակ համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, անցած տարվա նոյեմբեր ամսին վարչապետի կողմից հրապարակված ճանապարհային քարտեզի շրջանակներում մենք իրականացրել եւ իրականացնում ենք սոցիալական աջակցության ծրագրեր մեր տեղահանված եւ դժուրած հայրենակիցների համար։ Այդ միջոցառումների քանակը հանրագումարով ավարտված եւ ընթացող ԵՍՊԱ-ն զուտ սոցիալական բնույթի կազմում մոտ 25 միջոցառում, մենք բնականաբար բոլոր այդ միջոցառումները քննարկում ենք մեր միջազգային գործընկերների հետ, այդում ֆինանսական կառույցների, ներկայացնում ենք իրանց մանրամասները։ Տվյալ դեպքում Համաշխարհային Բանկը պատրաստակամություն է հայտնել 25-ից թվով 4 միջոցառումների գծով հանդիսանալ համաֆինանսավորող, անհատույց համաֆինանսավորող և 3.718.000 գումարի չափով դրամաշնորհ ցանկանում տրամադրել Հայաստանի Հանրապետության կառավարությանը այդ միջոցառումների իրականացմանը խթան որպես և համաֆինանսավորելու ցանկությամբ։ Մենք ԵՍՊԱ-ին պետք է հավանություն տանք համաձայնագրին և ընթացակարգով ստորագրենք և ստանանք դրամաշնորհ։ Շնորհակալություն։ Շատ լավ, հարցեր չկան, հարցեր ըստ այդ ընդդրում եք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված, այսինքն սա օգտագործելու ենք մեր ընթացիկ ծրագրերի ֆինանսավորման համար։ Մասնավորապես պարոն վարչապետ 68.000-ների ծրագիրն է սրանով համաֆինանսավորելու, վարձակալության 30-45.000-ական հատուցումները և աշխատատեղերի հետ կապված ունենք ևս 2 միջոցառում, այդ միջոցառումների համաֆինանսավորման նպատակով նույնպես։ Իհարկե, այդպես նույնականացված չի, ուղղակի երբ որ մենք ներկայացրել ենք, այդ ծրագրերն են մասնավորապես մանդատավոր համարվել այս դրամաշնորի համար։ Շատ լավ, շատ կարևոր է, շնորհակալ ենք մեր գործընկերներին աջակցության համար։